Հայ հեղափոխական դաշնակցության գործնեության 130-ամյակին նվիրված տոնակամիջոցառումների շարքը պատահական չի մեկնարկում Արցախից։ Մեր սահմանով է անցնում հայ ժողովրդի ներկան ու ապագան։ Արցախի շաղախով են ամրապնդված հայ ժողովրդի վերջին 32 տարիները, և այդ շաղախի մեջ է նաև հայ հեղափոխական դաշնակցությունը։ Բյուրոյի ներկայացուցիչ Հայդատի կենտրոնական խորհրդի նախագահ Հակոբ Տեր-Խաչատուրյանն է նշում, Արցախի համար ունեն շարունակական նախաձեռնություններ, իսկ առաջկայում ուշադրության կենտրոնում են պահելու համապետական ընտրությունները։ Նաև ընդգծում է, դաշնակցությունը շարունակելու է պաշտպանել Հայաստանի և Արցախի շահերը, ազգի շահերը։ Դաշնակցությունը հույսի ու նվիրումի գազմագերպություն է։ Հայոց ազատադենչ ու մարդական ոգին մարնացնող, հայ ժողովրդի տեսլականը քայլ առ քայլ իրականացնող, Հայաստանի պետականության հիմերը ամրապնդող, Արցախի հիմնահացը անխոնջ հետապնդող, ինչպես նաև Ջավախքի և Արևմտահայաստանի հայության իրավունքները շեշտադրող։ Դաշնակցությունն իշխանության ղեկին և թե ընդդիմության շարքերում միշտ էլ ձգտել է ապահովել ներքին կայունություն, մեր օրերում էլ առաջնորդվում է այդ սկզբունքով։ Սա արդեն հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանի համոզմունքն է։ Խոստովանենք, որ երբ մեզ լքել է միասնականության ոգին ու համախմբման ուժը, կրել ենք պարտություններ, երբ պարակտվել ենք, չի ուշացել թշնամու հարվածը։ Համոզված եմ, որ այս հանգրվանում ևս ազգային ստաբ դիտակցությունը չի լքելու մեզ, և դա կախված է յուրաքանչյուրիցս, անհատ առ անհատ, ընտանիք առ ընտանիք, կուսակցություն առ կուսակցություն։ 130 տարի մեր ազգային գործը միշտ առաջ է տարել, նահատակներ է տվել, կորուստներ է ունեցել, բայց համառորեն ազգային դրոշը ձգտել է բարձր պահել։ Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի գնահատականն է։ Եվ թող ոչ ոք չկասկածի, որ մենք քիչ ուժ ունենք աշխարհով մեկ։ Երբ որ քիչ ուժերը միաբանվում են, բազմաթիվ խնդիրներ են լուծվում, ինչպես կաթիլը ժայռ է ծակում, ուղղակի պետք է կանք, հետևողականություն, անշեղություն։ Հայ հեղափոխական դաշնակցության 130-ամյակի նվիրված երեկոն պատմության, քաղաքական խոստովանությունների ու ապագային հղված ուղերձների երեկո էր։ Գնահատականներն ու մեկնաբանությունները ընդմիջվում էին մշակութային կատարումներով։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր